Ողջույն անգինազգ, բարի լույս եւ առավոտի լույսը արագակն արդար, շատ կարևոր կետերի պիտի դիպչեմ, որի առումով մենք ունենք գործողություն անելու, մի քանի կետը, որ ասել ենք, այդ բոլոր ուղղություններով աշխատում ենք, այն ինչ որ վերաբերում է հայրենիքին ուղակի կապված, դա միայն հայկական լեգիոնի կորպուսը չի, որ ինչ որ մի ծաղիկով գա եւ ազգին գարուն բերի, մենք պատրաստվել ենք, պատրաստվում ենք եւ շարունակում ենք մեծանալու պատրաստվել, բայց կամավորականից բացի մեր մշակվող եւ մեծացող հիմա ներկապահին ամեն 5 շաբթի օրը, որ մեր ավակների գերագույն ժողովն է հավաքվում, իրենք ունեն ազգանպաստ, հայրենանպաստ եւ այսպես ասած ազգային գործեր, որ պաշտպանենք, այն ինչ որ պիտի պաշտպանենք, որպեսզի գանք տուն եւ ոչ միայն Շուշի դարձնենք նորից Շուշայից, այլ մտնենք Վան։ Անգինաս պիտի խնդրեմ ուշադիր լսեք, մի քիչ կոմենտերի մեջ երկար բարակ կեղնի, բայց կապված է մեր գործողության հետ։ Նրանք ովքեր մեր ավակներն են եւ ունեն ունայնության այդ կարողությունը կամ այդ ինտելեկտուալ, այսպես ասած, անցյալ փորձը եւ background-ը, հա, պիտի խնդրեմ միանաք հայկական լեգիոնի կորպուսի չի, կարող եք մասնակցել զինվորական վարժությունների, խնդիր չունենք, փառք Տիրոջ, այսօր պարտեցնելու չի, տարեցներ ունենք համայնքում, որ 20 տարեկանները հետը չեն կարող վազել ավտոմատ կրակել։ So it's open 18 տարեկանից մեծերի մեր ծրագիրը մինչև 70 անց, եթե կարողություն ունես քայլես, վարժվես, կռվես, դուրը բաց է եղբայրուքույր։ Բայց ավելի շատ կնախընտրեմ նայեք միևնույն ժամանակ մեր ավակների գերագույն խորհրդին, որի պարտականությունը նրա ուսերի վրա, մեր ավակների, մեր եկեղեցու սույների, մի քիչ ավելի մեծ ծավալով աշխատանք ունեն անելու, գալ 5 շաբթի օրը կծանոթանան օրակարգին եւ կշարժվեն առաջ ըստ այնու։ Նախ առաջի հերթին էս բոլորին ծանոթացնելուց առաջ եւ մեր կարճ եւ թեթև սկզբից միշտ մեր արած ծանոթումը եւ այդ կարճ օրակարգը, որ ներկայացնում եմ, ինչը կապված է հայկական լեգիոնի կորպուսին եւ զինվորական կոմպոնենտի ԻՊՀ-ի ոչ ավակ գերագույն ժողովը, այս բոլորը ծանոթացնելուց առաջ եւ առաջ ամեն ինչից ես ձեր մեջի ամենաանարժանը լինելով կխնդրեմ բոլորս միշտ սկսենք փառաբանելով առ Աստված, փառքը անվան հոր եւ որդվո եւ հոգուն սրբո ամեն օրհնյալ Տեր մեր Հիսուս Քրիստոս ամեն։ Հիսուս Քրիստոս Աստված է, ով նստավընդ աչն մեր հոր եւ գալիս է։ Անգինաս ուրեմն ամեն շաբաթ օր, որ մենք անդամագրում ենք, որ գտնվում ենք Maple Park, այո դա մեր հաբն է եւ մենք այնտեղ ներկա կլինենք, բայց մենք ուզում ենք ավելի կազմակերպենք համայնքում հրավերք բաժանելով այս կողմ են կողմ, որպեսզի մի քիչ ավելի ժողովուրդ հավաքվի կամ կան ավելի, այսպես ասած, ոչ միայն անդամագրվելու, այլ օրիենտացիա, որ ասում են նման կառույցներին, որպեսզի օրիենտացիա անցկացնենք, նշանակում է դու եթե տեղում որոշես միանաս լեգիոնին, քո կարիքները որն են լինելու, քո վրա ինչ պարտականություն ամնում որպես անհատ լեգիոնիր, որը կապված է Հայաստանում մեր կամավորականների հետ էլ, մեր ծրագրերը ինչպես են մշակվում, որպեսզի մենք մի անգամից զգալիորեն կապվենք հայրենիքի հետ եւ հավաքենք պարոնայք սպաներ եւ ինքնասպաներին մի հատ իրար գլուխ հավաքենք, տեսնենք ով ում բարեկամն է, որպեսզի սկսենք աշխատել միացյալ։ Ըստ այն օրակարգի, որ ամենակաղցր խոսքերից մեկն էր, որ լսել եմ հենց վարչապետից, եւ դա համահայկական օրակարգն է։ Այլևս էքսկլուսիվ պահող կաբինետներում նշանակվածներին բոլորին վռնդել, ինչպես որ վռնդում է։ Եվ դրսի համայնքներում չի կարելի այլևս միայն հրավիրել նրանց, ովքեր վարժ են եւ այսպես ասած մազոլապատված է նրանց թուշերը դեսպանատան խալիների վրա քսվելով։ Այդպես չի կարելի, որովհետեւ կան փոքրիկ կառույցներ, որ ավելի տիպուկ են իշահը հավադո եւ հայրենիած, քան ասենք մեծ կուսակցություն, որը որ տեսնում ենք ինչ օրնակցում ամեն ինչ։ Եվ ընդհանրապես բնականորեն քանգիններ կա ավտոմատ, որ մեծ տրամաչափ է կրակում, նա անընդհատ կրակում է եւ փոքր տրամաչափով ճիշտ տեղը ուղարկում է կրակողի գլխին է խփում։ Հիմա ինչ ստացվեց։ Այդ մեծ տրամաչափով զենքը քանի գրոշ արժի, չէ՞։ So
պիտի մտածենք ավելի իմաստուն լինելու համար, որովհետև գալիք ձմռանը պարոնայք սպաներ, մինչև գալ ձմեռը, հակ ու կապը, այո, զենքը զրահը տեղը պատրաստվել է պետք, եւ սա կոչս աշխարհասփյուր հայերիս, բոլորին, իսփիրք չկա, իմ լիբանանա հայերին ազնիվ, բոլոր հայերին, կոչս, հակ ու կապ, սապոկ, զաշիտնիկ, ավտոմատ, զենքը զրահը տեղը, հայկական լեգիոնի կորպուսը պետք է կայանա անկինասկ։ Ուրեմն առաջի հերթին շաբաթ օրվա մեր անդամակցություն այո ներկա կլինենք նորից Maple Park-ում, որովհետև մենք այդ շենքում ենք անցկացնում մեր ռազմագիտության բոլոր lecture-ները, ժողովները այս կողմենքով, բայց պիտի հայտարարենք եւ հրավիրատոմսեր ուղարկենք RSVP, որպիսի ավելի ռեալ, հա, սեղանները դրվի, նրա վրա բոլոր մեր PR-ի ինչ ինֆորմացիա պետք է բոլորը վրան, հակ ու կապը շիկ, զինվորական հակված կապված ներկա կլինեն մեր երիտասարդներից, իմ 3 կապիտաններս, այս կողմեն կողմ կծանոթանանք, կտեսնենք ովումից հետո է։ Եթե որևէ մեկը զինվորական է, սա հայտարարում եմ բոլորիդ, եթե խոսելիք ունեք զինվորական թեմայից, կգաք, կգրեք, վել չկա, ոնց որ մի քանիսը տարեցիք, lecture եմ տալիս, շենքը փակ է, ուզեմ այգիներում, բանտեղ կա, ապահովում եմ, մի երկուսը գնացին եկան, բան սենց բան, այդ տեսակ բաներ մի արեք, եթե զինվորական թեմա ունեք խոսելու, այստեղ live, ժամադրությամբ, լսում եք, մի երկու հատ գեներալ կայք հանդես եք եկել, են ադմիրալի շորերը հակել, ցամաքային զորքերի գեներալն եմ ասում մարդը Արևմտյան Հայաստանի, չգիտեմ ով են այս մարդիկ, բայց եթե զինվորական թեմա պիտի խոսեք, եղբայր, քույր, եթե զինվորական ես եղբայր, ժամադրություն կառնես, Zoom-ով, այստեղ, ազգի առջև կխոսես, հարց պատասխան, քննարկում, կրաս էքզամինացիայի կենթարկենք մեկս մյուսիս, տեսնենք ով ում բարեկամն է, ով ինչ պաշար է դնում ազգի սեղանին, ընդեղից կշարժվենք առաջ, Հայաստանում էլ հասկացողները կբնութագրեն։ Եղավ, հիմա գնա բաստուրմած սարքի։ Անգին ազգ, ուրեմն փառքը անվան հոր եւ որդու եւ հոգուն սրբո, ամեն Տեր Հիսուս Քրիստոսին փառք։ Պիտի դիպչեմ մի շատ կարևոր թեմայի, որը կապված է, որ ասենք Ադրբեջանի հանցագործությունը դա պրակտիկորեն ավելի ձեռնտու է մեզ, որ ասենք Թուրքիայի եւ Ադրբեջանի հանցագործությունն է, նորից ձեռնտու է մեզ, որ ասենք Թուրքիայի, Ադրբեջանի եւ Ռուսաստանի, դա հաստատ, Ռուսաստանն էլ է մեղավոր, civilian անզեն, ոչ զինվորական, անզեն civilian քաղաքացի եւ գյուղացիների գլուխները կտրելու մեջ երեքն էլ մեղավոր են։ Բայց այստեղ կա մի փոքր նրբություն անգինազգ։ Ուզում եմ մոտեցման ձևը ասեմ ձեզ եւ շատերիդ պիտի խնդրեմ, երբ որ ակտիվիստ եք։ Ուրեմն եթե ակտիվիստ լինելով պիտի հավաքեք ժողովուրդ եւ ցույցերի գնաք, մի հատ կանգ առեք մի վարքյան։ Եվ մի հատ մտեք կայքեջը պետական։ Եվ նայեք տեսեք ինչա կատարվում։ Դու նպաստում ես արտգործնախարարության ծրագրերին եւ օրակարգին, երբ դու օրինակ հավաքվում ես, գնում ես Իսրայելի դատարկ շենքի դեմը դեսպանատան կայնում ղժում ես։ Կամ լրատվամիջոցներին ես կպնում։ Հատ, լրատվամիջոցները մշակված կապիկ բեի գործիքներն են, այո ազատ երկիր է, բայց նրանք էլ ազատ չեն։ Դուք գիտեք, եթե ամեն բան ճիշտը խոսար, մեր հայուհին, պարսկանամուսնին, այսպես, այդ կանալ 7 ու կանալ 11-ների վրա այդեն շորորալով ման կգար, այդ ձեզ ա թվում։ Նրան հենց են մշակե ֆորմի բերե, կամել, որ նրա մեջ, չգիտեմ, կգտնես հայ։ Այստեղ կա նրբություն անգինազգ, երբ որ ձեր մեջ կան մարդիկ, որ ուզում են ակտիվ լինեն, by the way, ժողովուրդս հայտարարություն եմ անում,
Եթե որևէ մեկին լսեք, որ դրամահավաք է անում, ոչ թե ես դրել եմ, ասում եմ ԻՊՀ-ի համար է, հոп։ Մենք ավտոբուսի կարիք ունենք, ասում եմ, կամ zipline, որը այդ կռուչոկներով որ կապվում, թելեր այդ պարանները, բաները, այս կողմը այդ equipment-ը բանը, մենք կարիք ունենք դրա, որ գետի մի ափից մյուս ափը վիլիս էս կապում, քաշում, միացնում, այս կողմը, այդ equipment-ը փող է։ Պատրոնը փող է, անգինաս ես ձեզ ասեմ մի բան, 12-15 դոլարով է առնում լավագույն բաքսը, 20 հատ պատրոնը, 50 դոլարի է հասնում։ So մենք reload-ի մասին պիտի մտածենք, so մեր վարժությունը, մեր ամեն ինչը ծախս է։ So մենք դնում ենք, ասում ենք, օգնեք հայկական լեգիոնի կորպուսին, բայց համայնքների մեջ ովքեր զինվորների անունից դրամահավաք իրականացնեն, խնդրում եմ գրեք մեզ։ Նրանք ովքեր ազատամարտիկների անվան տակ այլևս այսուհետ է որևէ մեկը լինի կուսակցություն թե ով, մեզ տեղեկացրեք։ Մենք պիտի կապվենք պաշտպանության նախարարության հետ, ընդեղ մի հատ իրանց կողմին ձերբակալել տանք, ու աստեղ մի հատ պարզենք ով ում բարեկամն է։ Հիմնադրամային համակարգ չի, ճիշտ է ասել մարդը։ Դա հայրենիք է։ Եվ այդ զինվորը, որ կա վիրավորված, պետություն ունի նա։ Ուրեմն օգնությունը եւ հայրենիքին եւ ազգին եւ զինվորին, հիմա անդրադարձ պիտի անեմ շատ կարեւոր կոմենտերի մեջ, ավելի բարենպաստ է, ավելի լավ քայլ է անգին ազգ, որ դու որթե գրես մի ընտանիքի վիրավոր զինվորը կամ զինվոր կորցրած, Աստված հեռու տանի, թող Սուրբ Հոգով մխիթարվեն մեր մայրերը, զինվորների մայրեր, ովքեր կորցրել են զավակ, ասա ես որթե գրում եմ երկու ընտանիքի ծրագիրը, ոչ թե իրանց։ Ամիսը կարամ $200 ուղարկեմ ես մարդկանց, անհատորեն իրանց տուր։ Բայց երբ որ դու վերեսկենում համայնքներում գլենոքսադրամահավաքներ ես իրականացնում ու այսօր տեսնում ենք, որ այդ փողը տեղ չի հասել, քեզ դատել չի է, քեզ ուրիշ բան է հասնում։ Խնդրում եմ տեղեկացրեք մեզ, ովքեր են զինվորների անուններից փող հավաքում։ Եվ մենք գիտենք, որ ճանապարհով եւ որ ռեսուրսներն են պետական, որ պետք է տեղեկացվեն, թե այս մարդիկ ստեղ փող են հավաքում, եղբայր քո անունից։ Այս մարդիկ ստեղ քո զոհված զավակի նկարը դրել են դեսպանատան պատին, այդ լկտիները, որ նկարը դրած է էջիս վրա։ Եվ այդ զինվորների անունից պետությանը դավաճան են ասում։ Հələ մի հատ գնացեք ստուգեք այդ զոհված զինվորների ծնողները կուրսի են, որ իրենց երեխայի նկարը դրված է պատին։ Եվ իրենց անունից պետությունից բաներ են պահանջում եւ դավաճան են անվանում, թուրքին էլ մեր վրա ծիծաղացնում։ Անցանք առաջ, դրանք շատ կարեւոր թեմաներ չեն անգիներս։ Ուրեմն խոսքը վերաբերվում է երկու կետի վրա։ Իսրայելի զենքը ռեկլամ անելը, գովազդելը Արցախի պատերազմից։ Երկրորդ կետը, որ ընդհանրապես գնալով կապիկությունը, այս երկու մեծ պետությունների եւ նրանց ստեղծագործած Ջենևիա կոնվենցիաները, այս կապիկի շոն հանում ենք ջրի երես։ Եվ մենք միայն պահանջատեր չենք, մենք լավ գիտենք, որը որից հետո է։ Մենք այլևս առաքելական եւ ուղղափառ եղբայրակցության եկեղեցիները չենք համարում կռոնքի տուն միայն, այլ պետականություն, որը պարտադիր պետք է ունենա բանակ։ Միացյալ կոնվենցիալ բանակ, որտեղ է սրա իրավական մասը։ Մենակ մեզ եք մորթում, վերջակետ։ Կապիկ A Կրեմլի, կապիկ B Վաշինգտոն, կապիկի թելերը կապիկների բռնած տրիները կապիկի Իսրայելը, վերջակետ։ Բավական է անգինազգ։ Դրա համար, լսեք ձեզ մի բան ասեմ։ Ռուսաստանն էլ է այդպես։ Ռուսաստանը ասում ենք այդպես չենք, բայց ավելի վատն է, որովհետև եկեղեցիները քանդեց, գոմեր ու պահեստներ սարքեց։ Այս երկու կապիկները միշտ անհանգստացած են, երբ լինի քրիստոնյա, թե իսլամական մի հանրապետություն։ Երբ
հավատքի եւ հոգեբարոյական արժեքները մի ժողովուրդ կբերի պետության մեջ, սրանք անհանգստանում են, որովհետեւ հզորանում է այդ պետությունը, որովհետեւ օրտնվում է, հզորանում է անգին։ Դրա համար մեր 25% պլյուս ԱԺ-ում պետք է լինի եկեղեցին։ Հիմա չգիտեմ այնտեղ որ մի տրանսվեստայտը կանգանի աթորից ջերմուկ տվեք թող խմի, ընձի ինչ։ Հիմնում ենք պետականությունը սկսած մեր արժեքներից։ Սա կարճ ու կոնկրետ։ Սա մեր նախընտրած տարբերակն է, բայց կա մի իրականություն, չէ՞, կա պետություն եւ ոչ պետական ԻՊՀ միշտ հայ։ Մենք նրան ենթարկվող ենք անգինասկ պետականությանը եւ օրենքների սահմանում աշխատող։ Ուրեմն պիտի մի փոքր անդրադարձ անեմ եւ դիպչեմ մի թեմայի, որը վերաբերում է հենց ուրեմն Ջենևիային եւ ՄԱԿ-ին, United Nations-ին եւ եղած բացահայտ հանցագործությունները, որ տեղի ունեցան։ Մի բան էլ ավելացնեմ, այն ինչ վերաբերվում է ՆԱՏՕ-ի անդամ թուրք զինվորին, որ գորշ գայլերի այսպես բռնած մատիկով, հեսա Պետրոսիկը կնկարի էլի, կասի, հա, անտրանիկը քորշ գայլերեն է։ Ես սենց քրիստոնյա խաչ եմ բան, սենց եմ բռնում, որտեվ էսի ձուկի նշանն է, որ գախնի են ասել, սենց որ արել են ժամանակին ձուկի նշանը անգին ասկես, նկարի բալամ, նկարի, հաստատ նկարում են։ Ուրեմն սա ձուկով գախնի է եղել, որ քրիստոնյաներին հալածել են, սա նշանակել է, որ աղոտքի ժամ կա կամ տեղ թե ինչ, ես տեսակ մի հատ պատմություն կա, տեր հորը տելեֆոն կանեմ մի հատ քահանահորը, Անտրանիկ ուրես ոտքերդ պիտի կդրեմ տեսնեմ նբան միշտ ասում է ինձի, Անտրանիկ փաշաս միշտ։ Ուրեմն այդ գախնիկ է, էլի ասեմ ձեզ, հա, այսպես գախնիկ է եղել։ Ուրեմն գորշ գայլերի սայնը բռնած ձերքով անդրադարձան եմ, անցյալ լայվի ժամանակ ասեցի, ՆԱՏՕ-ի դրոշն են բարձրացրել։ Okay, so մենք բոլոր արաբական կեղնի, ընդ Հաբիբի Ալբի չգիտեմ, որ հունական կեղնի, եթե ՆԱՏՕ-ի մեջ ունենք զինվոր, մենք պիտի շատ զգուշ լինենք, որովհետև գորշ գայլերի գենգը ներխուժել է ՆԱՏՕ։ Ռսից բետար եղար դու։ Հասկանում ենք իրար, այդ խայտարակությունը իմեյլով է գնացել, փաստաթղթով է գնալու, հետևից մարդիկ ունեմ, որ կճշտեն այդ զինվորներով են թուրք։ Եվ ՆԱՏՕ-ի գլուխը կոխելու ենք նեխած ցեխերի մեջ մի հատ խայտարակելու ենք սրանց։ Այդ ինչ հրթիռներ ա մտնում եկեղեցու զանգակատ տներին։ Պարոն Adam Kitzinger 16-րդ Congressional Congress-ի շրջանի district 16th Congressional District of these United States, Congressman Adam Kitzinger, you're the chair, the main chair of the Oversight Committee of Security and United States and South Caucasus relations. You're the Oversight Committee chair. To the South Caucasus, Republic of Georgia, and then via loop, Armenia, Azerbaijan, whatever. Well, that's not a country. And we're going to teach you all a lesson that Azerbaijan is not a country. Baku is finished. So what's going on here? What is that missile doing aimed at the bell tower of a church? And why is it that your 28th district in California says people of Artsakh, never, ever says people of Republic of Armenia? Find me one article, Dashnak, that your monkey B, monkey A is Kremlin, your monkey B, from a Christian perspective, ever stood up and said, people of Republic of Armenia. Չեն ասում հայ ժողովուրդը Հայաստանի Հանրապետության, հասկանում եք անգինազգ, կապիկություն է։ Ուրեմն Ջենևիայի կոնվենցիաները ըստ իրենց դրաֆտ արած արտիկլների եւ չարտերների
ունեն հետևյալը, անգինազգ, ուզում եմ սա ձեզ հետ կիսվեմ մի պահ, եւ մի անհանգստացեք կթարգմանեմ, լավ, անպայման։ Ուրեմն ուր գնաց էս կազլի խան։ Ուրեմն ուշադիր եղեք կարդամ, հետո կթարգմանեմ, հա։ Ուրեմն DCAF, the Geneva Center for the Democratic Control of Armed Forces. Ուրեմն Genevia-ի կենտրոնը, այսպես ասած, դեմոկրատիկ կոնտրոլը զինված ուժերի։ Ինչ գեղեցիկ հնչյուն ունի, չէ։ Լավ լսեք։ Ուրեմն DCAF is an international foundation whose mission is to assist international community in pursuing a good governance and reform of the security sector. The center develops and promotes norms and standards, conducts tailored policy research, identifies good practices and recommendations to promote democratic security sector governance, and provides in-country support and practical assistance programs. Հիմա էսի անգինասկ, սա են կապիկություններից է, մի բանը լավ իմացեք, ուրեմն մենք որ մի բանը ասում ենք, այսինքն երբ որ մի բանը հնչում է, էս տաղավարից, էս հերուստաշարից, հերուստացույցից, Անդրանիկ Դովլաթյանի TV-ին եւ հերուստակայանը։ Այստեղ մենք ամեն ինչը նայում ենք military, մի հատ բոլորդ հանգիստ, մի խճճվեք։ Պիտի հասկանաք, որը որից հետո է։ Ամեն ինչ ունի վերնագրված ինչպես ռազմական օպերացիա։ So երբ որ ժամանակին ասում էի, պիտի լինի դա, եկա տեսա կախեցի օպերացիան Ռոբերտ Քոչարյանի առումով, եկել է եւ հասնում է եզրափակիչ ավարտի։ Մի նայեք այդպես վլվլումը։ Սուջուխի պես կախված մարդ համարեք նրան։ Եկա տեսա այս բոլորը օպերացիայի վերնագրեր են, հա։ Երբ որ ասում եմ կապիկ, ես չեմ նստում այստեղ talk show անում, ինչպես էս անգրագետ երևույթները ձեր։ Ես նստած ասում եմ կապիկ A, կապիկ B, կապիկի տրեյներ Իսրայելը եւ իրենց ցիրքը ՄԱԿ-ը, United Nations։ Ուրեմն էս կապիկները մեզ են ապուշի ու կապիկի տեղ դրել եւ ամբողջ արաքելական եւ ուղափար աշխարհը սրանք ուզում են մեզ հավատացնեն, լավ լսեք ինչ է կատարվում, որ այդ կապիկների ցիրքի մեջ մնացեք հայեր, արաբներ, հույներ, այնտեղ կոնվենցիաներ կան եւ article draft եւ ռեզոլյուցիաներ կան, որ կօգնեն ձեզ համաշխարհային, լավ լսեք, օրենքով։ Հեսա համաշխարհային օրենքը։ 2-2-3, 5-5-6 զենք բռնի։ Ուրեմն մեզ այդ կապիկների այդ ցիրքի մեջ պահելով գործիք ունեն սրանք անգինասկ այսօրվա աշխարհի վրա անգլիացու, ամերիկացու, ռուսի, Իսրայելի շատ անգամին ով կարա հասնում կարմիր խնձորայինի, օգտագործի։ Էդի թուրքն է։ So այս կապիկները թող իմանան, որ քրիստոնյա աշխարհի պրոսպեկտիվից ես ապրում եմ մի տարածք, որը հանրապետություն չի, ոչ է Ռուսաստանը, կորպորացիա է։ Ուրեմն լսեք, մեզ միշտ դեկան արտգործ նախարարություններ, չէ, իրանք էլ ունեն, թուրքն էլ ունի։ Այս կապիկի շոյի մեջ պահելով, լավ լսեք ինչ է կատարվում։ Guardian-ի մեջ article կա, The Guardian, իմ ամենասիրած լրատվամիջոցներից մեկը, ձեր 5-րդ կանալը չի, ոչ է Անժելան հայլու արջև, էլ է մի քիչ կարգին բան է, Washington Post բան, Տաշիր Սամոյի վրա այ սենց article ունեն, Washington Post,
որտեղ գնացիր այդ պետական օրենքով պետական պետ բյուջեին վնասակար հանցագործես Սամվել Կարապետյան aka Տաշիր Սամո Ամերիկայի Washington Post-ը ես ինձնից չեմ հորինում դու ես վերջացած մարդ ուրեմն անգինազգ կապիկի շոյի մեջ նայեք ինչա կատարվում Military Times որ զինված ուժերի լրատվամիջոցներն է սեփականա ձեր կարծիքով ով է տերը հայա չէ հայը այտենց բիզնեսի մեջ չի մտնում դա ջհուդն է տերը եւ ինքը գրում է ազգությամբ հրյա է մարդը եթե ես լինեմ եթե հայերի սարկած արած գործը լինի ես չեմ ասում սխալ արել ես լինեմ կասեմ մեր հայերի դրոնը բոլոր աշխարհի տանկերին ոչնչացնում է ոնց որ Միգոյան էիք գոռում ժամանակին չէ որ զորավար Անդրանիկը ապտակեց հիմա այս մարդը ազգությամբ հրյա է եւ article-ի մեջ գրել է եւ մի հատ ֆիկտիվնի շինցու նկար է դրել այդքան զոհերը մի կողմ եւ ռեկլամ անում դրանով սուտ լուր տարածելով Իսրայելի զենքը այսօր Guardian-ի մեջ գրել է Անգլիան որոշեց նոր դրոններ գնի Արցախի վրա թուրքերի հաջողություններից անմիջապես հետո հələ սրա գրած article լես լկտին նայելու բայց այս ձեր կապիկների ցիրքը եւ կոնվենցիաները եւ դրաֆտ եւ ռեզոլյուցիաները որ ունեք այդ կապիկի ցիրքի մեջ որ մեզ եք պահում որ անեք ձերը թուրքին ու ազիկին օգտագործելով ամբողջ քրիստոնյա աշխարհին անընդհատ ցեղասպանության կրոնասպանության ենթարկելով դուք չեք կարծում որ այս աշխարհը պիտի արթնանա մի օր որը մեր աշխարհն է արթնանալու այլևս ուրեմն երկու քաղաքացիներ որոնց գլուխները կտրվել է անզեն քաղաքացիներ Արցախի պատերազմի ժամանակ ըստ The Guardian Post արած եւ article-ով նրանց identify են անում որպես ազգությամբ հայ եւ կրոնքը քրիստոնյա եւ սա տեղի է ունենում զինված ուժերի ներս մտած ժամանակ եկանք ակտիվիստների երբ որ մեր պետականությունը երբ որ մեր հայկական հարցը բարձրացնող կառույցները չեմ ասում դաշնակը այնի չի կարայել մեր հարցը բարձրացնի ոչ մեկը թույլ չի տա մենակ ապուշ պետք է լինես որ նրան հայկական հարցը տաս որ բարձրացնի երբ որ նրանք Եվրոպ դատարաններում կամ իրենց սուպրիմ դատարաններում կամ ԱՄՆ-ի սուպրիմ դատարան կամ legislative մարմինների հետ աշխատում են մտեք կայք էջերը անգրագետներ մտեք կարդացեք եւ ասեք կամավորականորեն պիտի կազմակերպվի նման մի հավաքույթ որը կնպաստի մեր պետականությանը մեր ինքնիշխանությանը եւ տուժվածներին արդարություն մատուցելու process-ը ոչ թե խոչընդոտ ու խցանում դառնաք սիգնալներ կազմակերպելով եւ գլենդելներում Արցախ փողոցի վրա գրելով բայց Արցախը տալով հասկանում ենք իրար անգինազգ պետք է համակարգը աշխատի նույն ուղությամբ սուրբ ուխտ նպատակ ու ուղղություն առաջնորդվելով Տեր ու Փրկիչ Հիսուս Քրիստոսի բայց պետք է աշխատի նույն ուղությամբ ուզում եք մրցենք ապակենտրոնացած սա է խնդիրը եւ այդ ապակենտրոնացված համայնքներում անհովիվ եւ անառաջնորդ եւ անհրամանատար կարգավիճակից դուրս գալու համար պետք է խելքս գլուխները թավաքեք որպեսզի կարողանանք բերենք ազգն ու հայրենիքը վասն հավատով ասն հայրենիած այն կարգավիճակին եւ այն հզորության որը որ մենակ վան չի բայց պետք է հասկանաք որ գոյություն ունեն ավակներ որոնց տրվում է աստվածատուր իրավունքը որ ասի այդ տղա այդ չափխն լսի քեզ ինչ եմ ասում շատ ես խոսում ես դու պետք է ականջներներս կախենք լսենք խելոք
որովհետև նրա ապտակը կողմնացույց է, որովհետև այն մարդը փորձ իմաստություն ունի, միայն կրթությունը պետք չի է, ավակներ գոյություն ունեն, երբ նրանք կխոսեն ավակները, կրտսերները կլռեն ու կլսեն, խոսքը մեծին ջուրը փոքրին, այս օրենքները պետք է պահպանվի, որպեսզի մի տեղ հասնենք, ես չեմ հասկանում, դուք կատակ եք անում անգինասկ, մարդիկ կան անունները գրել չգի, իրա հասցեն չի կարա գրի, որ մլիցեկը տուն բերեն կորելուց, մարդը առաջնորդի տեղ ա դրել ինքն իրան, վազվզում ա, բաներ ա անում, սա այլևս կասեցնելու ժամանակ է եկավ ասք, ուրեմն ինչ վերաբերվում ա քաղաքացուն, որ վնասվել ա և դիտավորյալ միտումնավոր deliberate act of war crimes եւ ըստ ոչ միայն այս Մակի կոնվենցիայի կապիկի ցիրքը shown չէ UCMJ Uniform Code of Military Justice rules and laws governing rules of war and engagement կա UCMJ-ի մեջ էլ կա military justice որոնք մեկը մույսից դրաֆտ տեղնում են համապատասխանում են, բայց այստեղ տրիբունալ էլ գոյություն ունի համաշխարհային, անկինած։ Կան պետական մարդիկ, ովքեր աշխատում են եւ նրանց ռեսուրսների մեծ կորուստ եմ համարում այսօր, այս անկազմակերպ ակտիվիզմները ձեր։ Պետք է միացյալ լինենք։ Համահայկական օրակարգ կա պետական եւ ոչ պետական ԻՊՀ միշտ հայ։ Գալիս ենք տուն գնում ենք Վան եւ դա ոչ տուրիստ։ Անգինազգ ավակներիս մինչեւ 5 շաբթի օրը պիտի խնդրեմ այնքան լավ խելքը գլուխը իմաստուն ավակներ ունենք համայնքում Burbank, Glendale, Valley-ում խնդրում եմ զանգահարել հետեւյալ հեռախոսահամարով որ միանաք մեր ավակների Գերագույն խորհրդի մարմնին եւ կոմիտեին իրենք պիտի որոշեն գալ 5 շաբթի օրը թե ինչ պետք է դնեն իրենց անունը ես իրավունք չունեմ որոշելու նույն ԻՊՀ-ի ի պաշտպանություն Հայաստանի սա է նպատակողությունը նույն կոալիցիան է բայց մենք զինվորական կոմպոնենտն ենք իրենք ավակները ավելի քաղաքական պատմամշակութային ինչ խնդիրներ որ կա որը ծառայելու է այսինքն դիսկուրս բերող աշխատանք եւ decisive զգալի շոշափելի աշխատանք պիտի իրականացնենք So մենք գործունյա պիտի լինենք, սա կայացնելուց հետո ես գալիս եմ հայրենիքիս ավելի շատ ավելի մոտիկ, որը կլինի ջրի ճամփա, Երևան տուն, գալիս եմ անգինազգ։ Ուրեմն հեռաձայնեք Լոս Անջելեսում հետևյալ Fresno, դուք էլ կարող եք մասնակցել, կարաք Zoom-ով միանաք, մեզ physical այդ ժողովներին, հա, հեռաձայնել 818 221 7941 սա մեր շտաբի հեռախոսահամարն է, կրկնում եմ 818 221 7941 միացեք մեզ, եկեք անցկացրեք ռազմական վարժություն, ստացեք կրթություն, հավաքվենք իրար գլուխ, տեսնենք ինչ ենք անում, տղաներ, հավաքվեք, որովհետև գործ շատ կա անելու, մինչև ձմեռ մեր ամեն ինչը պիտի տեղը լինի, մի բանակ, մինչև ձմեռ պիտի հավաքվի, դուրսը, սա լուրջ եմ ասում, եղավ, այսուհետև ոչ մեկը ոչ մի կոպեկ ու գրոշ, զինվորիս և ազատամարտիկի անունից հավաքելու իրավունք չունի, եթե չի գնում և իրավունք չի ստանում պետական Հայաստանի Հանրապետության ացիաներից, մենք թույլ չենք տալու այլևս, սեղան գտնեն, այդ սեղանը շուռ ենք տալու փողոցում, որտև տարան փողը անգինազգ, պատերազմի անունից փող հավաքեցին ու տարան, շատ տարան, ամոթ իրենց, ինչ ասեմ, Աստված օրհնի ազգս, իմ հայոց պետականությունս, գալիս ենք տուն գնում ենք Վան և դա ոչ տուրիստ, դարձյալ պիտի շնորհավորեմ գեներալ Ջալալ Հարությունյանին և լավ լուր ստանանք, դա Աստված, որ գեներալ Սամվել Բաբայանն էլ, գիտեք, ազգի մեջ ռազմական հանճարներ ունենք, որ իրենք իրենց տեղը լավ գիտեն և պետք է այդ մարդկանց տալ իրենց տեղը, ողջունում եմ, Աստված օրհնի ՀՀ բանակս,
Մենք կամավորական ենք, մենք ձեզ ենթարկվող ենք, բայց չսխալվեն էլի, մենք չենք զիջելու, միանանք որևէ մեկին։ Եթե ցանկություն ունեն, թող միանան մեզ, որովհետև ԻՊՀ-ի դրոշը եւ նրա սուրբ ուխտը Տեր Հիսուս Քրիստոսի գավազանով ու ծուփով նրա առաջնորդվող նպատակ եւ ուղղությունը հստակ է։ Գալիս ենք տուն ու մտնում ենք Վան անգինազգ։ Վան։ Մեր կանում ազգովի լցվում ենք Վանածով։ Աստված օրհնի բոլորիդ։ Եթե ունեք հարցեր, դարձյալ այդ նույն հեռախոսահամարով կարող եք զանգել, թողնել ձեր պատգամը, մենք շատ շուտ կվերադարձնենք ձեր զանգը։ Աստված օրհնի ազգիս եւ մեկ փոքր անդրադարձ։ Այս ամեն ինչի մեջ, որ ասեցի, կապիկ A, կապիկ B, սա ես ասում եմ քրիստոնյա պրոսպեկտիվից։ Եվ այո, իրավունք ունենք այլևս իրենց կապիկ անվանելու։ Դեղին աղվեսնել մեկ-մեկ շոյի մեջ, գիտենք նա ով է։ Անգլիան։ Սրանք շատ մեծ հանցագործություններ են արել անգինազգ։ Ինչ է նշանակում հրթիռը զանգակատան գմբեթի մեջ 2021 թվական Mr. Adam Kitzinger ինքը կլսի հայ ժողովրդի ձայնը մեր ավակ գերագույն խորհրդի արած ու իրականացրած աշխատանքով։ Սև ծովը ճանապարհ բացվելը, ուշացնելու համար նույնիսկ պենալթի հասնելը շրջակա հանրապետություններին, որ մեզ բլոկադայի տակ են պահել անօրինական, նույնիսկ մեր GDP-ն վնասվելը gross domestic product-ը, այս բոլորը խնդիրներ են, որոնք իրենք կիրականացնեն։ Ես գալիս եմ հայրենիքիս մոտ, Ֆրանսիա եմ գալիս, Լեգիոն Arménie, Viva la liberté, Ֆրանսահայեր, հավաքվեք, գալիս եմ Ֆրանսիա, կարճ ու կոնկրետ, հետո պիտի մի անգամ գանք Երևան, որովհետև Երևանում կամավորականների հրամանատարների հետ, Երևանի կենտրոնում իրավունք ունեմ, քաղաքապետարաննա թույլտվություն կուզենք, կարող է մեզ ջան ասի, տղեկ մի հատ խոսանք էլի, ես ինչ անում, մենք պերմիթը բանը ամեն ինչ օրինական ենք ուզում անենք, և մեծ էկրան պիտի դրվի, որովհետև շատ մարդիկ պիտի մասնակցեն, սա պիտի կազմակերպենք Երևանում, անգինազգ պատրաստ եղեք, արթուն եղեք և աղոթեցեք ու զենք բռնեք, ռազմական գիտությունը կա շատ մասեր, որ բաց ենք տալու և զինվորականներ եմ հրավիրելու, որ ամիսը 2 օր ձեր գալիք վարժությունները հայրենիքում էլ նախապատրաստական գոնե այդ օրիենտացիան մի քիչ տածես գաղափար, թե ինչից հետո է։ Աստված օրհնի ազգս, իմ հրամանատարներին, իմ բանակս, գալիս ենք տուն գնում ենք Վան և դա ոչ տուրիստ հարցեր և մեզ միանալու համար։ Եվ ռազմական ակադեմիային և հայկական լեգիոնի կորպուսին և ավակների գերագույն խորհրդի մարմնին և կոմիտեին զանգահարեք, խնդրում եմ, հետևյալ հեռախոսահամարով, նույնիսկ եթե ունեք որևէ մի հարց, թե ինչպես ենք իրականացնելու այս քո ասած Սև ծովի ճամփեն, այս հանցագործությունների հանդեպ ինչ ենք անելու, հանցագործությունների համար մենք չենք գնում բողոքի։ Մենք ներկայացնելու ենք, որ այլևս քրիստոնյա աշխարհը պաշտպանվելու և գոյատևելու իրավունք ունի, որը պահանջում է բարոյական և իրավական պարտականություն դնում զինել մեզ։ Զանգահարեք հետևյալ հեռախոսահամարով, դա Ամերիկային առաջի հերթ է պարտադրում 818 221 7941 Աստված օրհնի ազգս, շնորհակալ եմ իմ ընկերներին, նամանավանդ խենթ ընկերներիս, առանց ձեզ անհնար ընկերներ, Աստված օրհնի բոլորիդ անգինազգ, thank you for all your support and everything and all your participation, շնորհակալ եմ բոլորիդ, Աստված օրհնի, and that was pretty much tonight's commentary.